քաղաքական եւ պետական գործիչ, ՀԿԿ Կենտկոմի առաջին քարտուղար, ՀՀ ազգային ժողովի նախագահ, ազգային հերոս կամ պարզապես բոլորի սիրելի ղեկավար Կարեն Դեմիրճյան։ Նրա զբաղեցրած պետական պաշտոններն ու ստացած պարգևները բազմաթիվ են ու տպավորիչ, սակայն ժողովրդի մեջ նա ճանաչվեց ու ընդունվեց որպես Կարեն Շինարար։ Դեմիրճյանի կառավարման տարիները ոսկեգույն տառերով են գրվել հայոց պատմության էջերին։ Նրա ջանքերով մեկը մյուսի հետևից վեր էին խոյանում քարակերտ շինություններ, որոնք քաղաքային կյանքն ավելի գեղեցիկ ու հարմարավետ էին դարձնում։ Նրա շնորհիվ կառուցվում ու զարգացվում էր նաև պետականաշինությունն ու մշակույթը։ Կարեն Դեմիրճյանը մեծ մելոման էր, ուներ ձայնագրությունների հսկայական հավաքածու։ Ինքն էլ գրեթե անգիր գիտեր դասական բոլոր ստեղծագործությունները։ Ժամանակակիցները հատկապես հիշում են Դեմիրճյանի ու Արամ Խաչատրյանի մտերմությունը։ Ասում են, նրանք կարող էին ժամերով փակվել առանց նասենյակում, որտեղ Դեմիրճյանը կատարում էր խաչատրյանական պարտիտուրները։ Մի օր գնացինք օպերա, Նորմա օպերան էին դրել նոր, ես էլ այդ Նորմա օպերան ծայրիս տար անգիր գիտեի, գնացի լսեցի, ասի, լսեք, սա կուպյուրով կտրել եք ես կան տեղը։ Ու ստացվեց շատ վատ վիճակ։ Մարզահամերգային համալիրի կառուցումն էլ Դեմիրճյանի համար առանձնահատուկ նշանակություն ուներ։ Ականատեսներն առ այսօր հիշում են Դեմիրճյանի արդյունքները, երբ նրա աչքի առջև հայտնվում էր գրեթե իր ձեռքերով կառուցված հսկայական շինությունը։ Բայց Դեմիրճյանը չընկրկեց, հրահանգեց Սերմ ժամկետում վերականգնել համալիրը, ինքն էլ շինարարների հետ հավասար ամեն օր գալիս ու մասնակցում էր աշխատանքներին։ Կարեն Դեմիրճյանը մասնագիտությամբ մեխանիկ շինարար էր, պոլիտեխնիկական ինստիտուտներ ավարտել։ Ուսանողական առաջին տարիներից բուհի ղեկավարությունը նրա մեջ նկատել էր կառավարելու ջիղը։ Ֆակուլտետի կոմերիտական կազմակերպության անփոփոխ քարտուղարն էր։ Միաժամանակ աշխատում էր որպես պոլիտեխնիկի ուսանողական գիտական ընկերության նախագահ։ Առաջին անգամ ինստիտուտի պատմության մեջ ընկերությունը ղեկավարում էր ուսանողը։ Լենինգրադում կրթությունը շարունակելու ու աշխատելու փայլուն հեռանկարվածվեց նրա առջև։ Բայց Հայաստանում ծնողներին մենակ չթողնելու պատրվակով Դեմիրճյանը վերադարձավ ու էլեկտրատեխնիկական գործարանում ամենացածր պաշտոնից սկսեց իր գործունեությունը, հասնելով մինչև տնօրենի պաշտոնը։ ՀԿԿ առաջին քարտուղարի պաշտոնում ընտրվելիս նա բավական երիտասարդ էր։ Դեմիրճյանը, սակայն, վստահ էր, հենց դա էլ պատճառ դարձավ, որ ժողովուրդը հավատար իր եռանդին, աշխատասիրությանն ու երկիրը զարգացման ուղով տանելու տեսլականին։ Խորհրդային միության փլուզման հետ ավարտվեց նաև Դեմիրճյանի կառավարման շրջանը։ Մի քանի տարի նա չաշխատեց, վայելեց վաղուց վաստակած հանգիստն ընտանիքի հետ։ Բայց դա երկար տևել չէր կարող։ Ղեկավարի բնազն ու նորանկախ հայրենիքի զարգացման գործում սեփական գաղափարներով ու հեռանկարներով Դեմիրճյանը որոշեց վերադառնալ մեծ քաղաքականություն։ Ազգային ժողովի նախագահի ամբիոնից Դեմիրճյանը շատ ասելիք ու անելիք ուներ։ Գիտակցում եմ այն ծանր պատասխանատվությունը, որ կրելու եմ ազգային ժողովի նախագահի պաշտոնում՝ վիճակը շտկելու, մեր հայրենիքը ճգնաժամից դուրս բերելու և երկրի բարգավաճումը ժողովրդի բարօրությունն ապահովելու համար։ Բայց ամեն ինչ ավարտվեց չարաբաստիկ հոկտեմբերի 27-ին։ Ու թեև Կարեն Դեմիրճյանը հեռացավ, բայց նրա անունն ու արած գործը ընդմիշտ մնացին հայոց պատմության աջերում, իսկ ինքն էլ մարդկանց սրտերում, որպես ժողովրդի ամենասիրելի ու ամենացանկալի ղեկավարներից մեկը։